Հոսեցինք շատ կարուցաղական զրույցներ ունեցանք այս հարցի շուրջ, կարծում իսկապես շատ կարևոր է այս թեման, թե ինչպես կարող է Եվրամիությունը, այս բոլոր ջանքերը կազմակերպել երկու երկրների միջև, շատ ուրախ եմ, որ Հայաստանը ճանաչում է այս առաքելության կարևորությունը. Ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ այս առաքելությունը, այս կարկացիական առաքելության մեկնարկումը մինչև 100 անձ է մասնակցում, մոտ 2 տարի է նախատեսվում այս լիարժեք առաքելություն իրականացնելու համար, 100 մասնակից կա այս պահին, և այդ հանձնարարությունը կրել ենք որպես կայունության հետաքրքրվող շարգերգիր կողմ։ Այս առաքելությունը ժամանակավոր է, ժամանակավոր գործիք է սա։ Հետագա կայուն և երկարաժամկետ խաղաղության հաստատման գործում։ Սա որևէ կերպ ստատուս քվո չի երաշխավորում։